Ucom-ը փոխում է ապագան, գործարկելով 5G ցանցը Երևանում, ապահովելով ամենալայն 5G ծածկույթը Հայաստանում։ Այն բաժանորդներին կտրամադրի ավելի արագ ինտերնետ կապ, որակյալ վիդեոզանգերի, իրական ժամանակում տվյալների փոխանակման և նոր սերնդի խելացի տեխնոլոգիաների օգտագործման հնարավորություն։ Ucom-ը 5G-ն մեկնարկեց մարզերից։ Մենք հատուկ ուզեցինք սկսել մարզերից, որովհետև մեզ համար Հայաստանը միայն Երևանը չէր, մեզ համար Ucom-ում Հայաստանը մարզերն է, 10 մարզերն է և Երևանը, և մենք հատուկ սկսեցինք մարզերից, ուշադրություն դարձնելով Հայաստանի 10 մարզերին, և իհարկե այսօր մենք արդեն հասել ենք Երևան։ Այս ընդլայնման շնորհիվ Ucom-ը դարձավ առաջին ամենալայն 5G ծածկույթ ունեցող հեռահաղորդակցության օպերատորը Հայաստանում։ Այսօր Ucom-ը նոր նշաձող է սահմանում հեռահաղորդակցության ոլորտում և այսօր մեծ հպարտությամբ կարող ենք մենք արձանագրենք, որ մի քանի ժամ հետո մենք Երևանում կունենանք 5G, որը կարող ենք ասել աշխարհի քիչ երկրներում է հասանելի։ 5G ցանցի գործարկումը ռազմավարական ներդրում է մեր երկրի ապագայի համար, ասում է Galaxy ընկերությունների խմբի համահիմնադիր Արտյոմ Խաչատրյանը։ Բացի ավելի արագ ինտերնետ տրամադրելուց, այս ցանցը հիմք է դառնում Հայաստանի երկարաժամկետ զարգացման համար։ Իրականում 5G-ն Հայաստանում շատ ավելին է, քան ասել լավագույն կապ, քանի որ 5G-ն օգնելու է Հայաստանի Հանրապետության տնտեսության զարգացմանը, օգնելու է ենթակառուցվածքների զարգացմանը, տեխնոլոգիաների զարգացմանը։ Ucom-ի 5G ցանցը նախագծվել և կառուցվում է Nokia-ի հետ համագործակցությամբ, օգտագործելով վերջինիս առաջադեմ տեխնոլոգիաները ապահովելու աննախադեպ արագություն։ Հիմնվելով ոլորտում առաջատար տեխնոլոգիաների վրա, մենք կառուցել ենք հզոր, գերարագ արձագանքող և արդյունավետ 5G ցանց, որն օգնում է Ucom-ին ապահովել բացառիկ փորձառություն իր բաժանորդների համար։ Ucom-ը շնորհակալություն հայտնեց Nokia-ի գործընկերներին իրենց փորձագիտական աջակցության համար, ինչի շնորհիվ Հայաստանում կտրամադրվի միջազգային մակարդակի կապ։ Մենք տեխնոլոգիական նոր սերունդն ենք բացազատում, հնարավորություն տալով օգտվելու բարձրորակ, լայնաշերտ և գերարագ ցանցից, կառուցելով 5G էկոհամակարգը Հայաստանում։ Երևանում և մարզային քաղաքներում 5G ցանցի գործարկման արդյունքում Հայաստանի բնակչության շուրջ 65%-ը հնարավորություն կունենա վայելելու վերափոխված տեխնոլոգիայով տրամադրվող արագ շարժական ինտերնետ կապը։ Մենք այստեղ կանգ չենք առնելու, մենք շարունակելու ենք աշխատանքը, որտեղ մեր ռազմավարության շրջանակում 5G ծածկույթը լինելու է ամենուրեք, բոլոր Հայաստանի տարածքում, բոլոր մեր հայրենակիցների համար։ 5G ցանցի գործարկման առիթով ընկերությունը Երևանի Sizzles պարկում կազմակերպել էր նոր սերնդի մեծ ֆեստ 5000 այցելուի մասնակցությամբ։ Միջոցառման աստղը Բրյունետն էր, ով ներկայացրեց իր նոր Try երգը։